Ազգային ժողովի հարգարժան փոխնակ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի միջնորդությունը իմ Հովիկ Հովսեփի Աղազարյանից նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն ստանալու մասին։ Միջնորդությունը հիմնված է երկու դրվագների վրա, երկու վարիանտներից միացված, դրանք պայմանականորեն անվանենք ոչխարների արտահանման գործ, մեկը մյուսը անվանենք $23,000 ենթադրյալ կաշառքի գործ։ Փորձեմ առանձին ներկայացնել պարզաբանումներ։ Նախ անդրադառնամ ոչխարների արտահանման գործին։ 2023 թվականի օգոստոսի 8-ին ես Ստեվան քաղաքը Ստեվանա լճի կողքին է։ Ստեվանա լճում եղել եմ հանգստանալուց։ Ես չեմ գնում Սևծովեր, Եվրոպաներ, մեկերմյուսներ, հանգստանում եմ Ստեվանում ամեն տարի մեծագույն հաճույքով։ Զանգում այն Սլավիկ Պողոսյանը։ Եվ ասում, մենք ծանոթներ էինք, եւ ասում, որ խոսալու բան կա, պարոն Աղազարյան։ Ասեմ, հա, Սլավիկ ջան, վաղը գանդեպենք զրուցենք։ Չէ, շտապ խոսալու բան կա։ Ասում եմ, Ստեվանում եմ, Սլավիկ ջան, ոչինչ, ես կգամ, եթե հարմար է։ Ես անհանգստացա, որովհետև մի փոքրիկ ուրիշ կոնֆլիկտային իրավիճակ կար, որին ես տեղյակ էի, ասեցի երևի թե բարձրություններ առաջացել, մարդ ուզում է գա, դրանք կարամ օգտակարել եմ, թե չէ։ Եկավ։ Ես հելա ճանապարհի եզրին մեքենայով եկա, մեքենան կանգնեցրեց մի որոշ հեռավորության վրա, ինքը դուրս եկավ մեքենայից եւ մենք այդտեղ զրուցեցինք։ Սլավիկ Պողոսյանը ինձ ասեց, որ ընկեր ունի, ով Էմիրատների հետ կապ ունի եւ կարող են ոչխարներ արտահանեն, բայց մի հատ խնդիր կա, որ երբ որ ոչխարները արտահանում են, պետք է ինչ-որ կարանտին անցնեն, տեղափոխվում են եւ քաշ են գցում, հնարավոր է արդյոք խնդրել համապատասխան մարմիններին, որպեսզի այդ կարանտինի այդ գործընթացները, անաստաբուժական գործընթացները անցկացնեն, ոչ թե ոչխարների տեղակայման վայրում անցկացնեն, ոչ թե բերեն եւ ոչխարները քաշ գցեն։ Ես որ տեսա, որ խոսքը չի վերաբերում են խնդրահարույց հարցին եւ կներեք մի քիչ ես ասեմ գինովցած էի, ասեցի որ Սլավիկ ջան, չեմ կարող միանգամից պատասխանեմ, բայց կմտածեմ, կճշտեմ, կպատասխանեմ, վաղը կամ մյուսօրը կպատասխանեմ։ Այդպես բաժանվեցինք։ Այստեղ ես տիկին դատախազ մի բան եմ ուզում ասեմ, միգուցե ես սխալվում եմ։ Սլավիկ Պողոսյանը իր ցուցմունքներում ասում է, որ մենք երկուսով ենք զրուցել Սևանում։ Ես ասում եմ, որ մենք երկուսով ենք զրուցել Սևանում։ Աշոտիկ Կամավոսյան ասում է, չէ, ես էլ եմ մասնակցել այս զրույցին։ Ինչպես։ Հա, որ ինքն էլ է մասնակցել զրույցին։ Եվ միջոցառների մեջ, որը ստորագրել է տիկին դատախազը, ասում է, որ պարոն Աղազարյանի հիմնավորումները անարժանահավատ են, որովհետև ապացուցված է, որ Աշոտիկ Կամավոսյանի, Հովիկ Աղազարյանի եւ Սլավիկ Պողոսյանի հեռախոսահամարները սպասարկել են նույն ալեհավաքում։ Բայց հարգելիներս, նույն ալեհավաքում դա չի նշանակում, մի ալեհավաքը չի սպասարկում 5 քառակուսի մետր տեղ։ Մի ալեհավաքը սպասարկում է մի քիչ ավելի, շատ ավելի մեծ տեղ։ Եվ հետեւաբար միգուցե Աշոտիկ Կամավոսյանը մեքենայում նստած է, որ ես չեմ նկատել։ Դուք ո՞նց եք դա դնում։ Այսպես որպես ապացույց ես ամեն ինչի հիմքում եւ կարեւոր ձևով եւ իմ խոսքերս անարժանահավատ եք համարում եւ երկու կողմ ասում են մեկ առանձին եք զրուցել, երրորդ կողմն ասում է որ ինքն է մասնակցել զրույցին։ Իմիջիալից այդ Աշոտիկ Կամավոսյանին ես առաջին անգամ հանդիպել եմ առերեսման ժամանակ, որին ես երբեք չեմ տեսել։ Բայց ի՞նչ է տեղի ունեցել։ Ես հաջորդ օրը որոշակի ճշգրտումներից հետո զանգում եմ Սլավիկ Պողոսյանին, ասում եմ, որ Սլավիկ ջան, այդ խնդիրը ես չեմ կարող օգտակար լինել, որովհետև խիստ կանոնակարգված է, ապարատուրաներ, բաներ եւ այլ, դա հնարավոր չի, ներող կլինես։ Չէ, գամմա ճշտենք էլի ամեն ինչը բան, այս կամ մեկում, ասեմ, դե ինչ ճշտելու բան կա, հիմա ես պատասխանեցի, չի ասում ուրիշ խոսալու բան կա։ Պայմանավորվեցինք հաջորդ օրը որ գա։ Հաջորդ օրը ինք եկավ Աշոտի հետ, ոմն Աշոտի հետ, որը կապ չունի, այս նույն Աշոտը չի։ Որ այդ Աշոտը եկավ, լրիվ ուրիշ մարդ էր այդ մարդը, ես այդ մի Աշոտին եմ տեսել այդ ամբողջ ընթացքում։ Իսկ մյուսը Աշոտիկ անվանենք, որին տեսել եմ բանի ժամանակ, առերեսման ժամանակ։ Այդտեղ էլի այդ խոսակցությունը բացեց, ես ասացի, որ ես չեմ կարող օգտակար լինել, որովհետև որևէ մեկն չի կարող օգտակար լինել, որովհետև դա անհնար է, ամեն ինչ
այսպես կոչված կանոնակարգված է։ Ու ուզում եի փորձել լքում էի տեղը հանդիպան վայրը, ձեռնին իրանք մի երկու բան խոսացին իրանց համար, ես գնացին։ Հիմա ամենահետաքրքիրը, թե ոնց այս գործը, ոնց այն հետ կապված հարուցվել։ Տիկին դատախազը նշեց, որ Սլավիկ Կարապետյանը եւ Սլավիկ Պողոսյանը բանի մեջ են եղել, այդ հետախուզման մեջ են եղել, այդ վարորդական իրավունքի հետ կապված գործով եւ հիմա այդ բանը դատարանում է։ Իրար հետ խոսացել են, այն ասել է իմ աներս կարա Էմիրատներ ոչխար արտանի, բայց այս խնդիրը կա, Սլավիկ Պողոսյանը ասել է այս աղազան հովիգին ճանաչում եմ, խնդրեմ մեզ օգտակար են, իրանք որոշում են, իրանք խոսում են, թիվը թվաբանությունը որոշում են եւ էդի քննիչը այդ տեսագրությունները տեսել է եւ չէր կարող ինքը վարույթ չհարուցել կամ համապատասխան ղեկավարությանը չներկայացնել եւ վարույթ հարուցվել։ Հիմա այստեղ այդ ձևով է դա տեղի ունեցել, այդ ձևով այդ վարույթը հարուցվել։ Հիմա հետաքրքիր նաեւ հարց առաջանում այն իմաստով թե բա հետո ուրեմն ես Աշոտիկին հանդիպել եմ մի անգամ այդտեղ, այստեղ ասում է 2 անգամ թե 3 անգամ։ Ենթադրենք կներեք հազար անգամ, մի պահ ենթադրենք, թե այդ ամսի 10-ին, 11-ին ինձ առաջարկել են այդ $23,000, $20,000 ներողություն խաղում կարծեմ, $20,000 առաջարկել են, ենթադրենք, եւ ես մերժել եմ, ենթադրենք, բա այդ դեպքում դրանից 20 օր հետո, ամսի 28-ին, երբ որ ներքին դիտում է իրականացում նորից այն գործի շրջանակներում, այդ վարորդական իրավունքների գործի շրջանակներում, դա 28, դա 13-րդ, 7-րդ էջում է, եթե հարմար գտնեք, հարգելի գործընկերներ նայեք, 7-րդ էջում, Սլավիկ Կարապետյան ասում է, ինչ եղավ ախպեր այդ ոչխարների գործը, Սլավիկ Պողոսյանը սկսում է արդարանալ, հետևաբար խնդիր է, այդտեղ է, երկու Աշոտների մեջ եւ այդտեղ է, ես այդտեղ որևէ կապ չունեմ։ Հիմա ասեցի ես իմ խոսքում, որ Սլավիկ Աշոտիկ Կամովոսյանին տեսել եմ առաջի անգամ առերեսման ժամանակ։ Մենք փաստաբանից հետ մշակել ենք մի հատ տակտիկա ունենք, որ ես երևի թե մեզ կհաջողվի նախաքննության փուլում ապացուցենք, որ երկու Աշոտ ա եղել բոլոր դեպքերում եւ ոչ թե մեկ։ Սլավիկ Պողոսյանի տղան այդ բանի աշնան կողմերը հանդիպում էր խնդրել ինձի, հանդիպեցինք եւ ինքը ասեց հետեւյալը, այդ հանդիպման ժամանակ, որ իր պապան հիվանդ է, այդ պայն արդեն կալանքը փոխել էին տնային կալանքի, խափանման միջոցով տնային կալանք էր եւ եթե ինքը հայտնվի նորից հանրազատության մեջ, ապա խիստ դժվարություն կունենա եւ խնդրում էր, որ ես օգնեմ այդ հարցում։ Եվ եթե ես չօգնեմ, ապա իր պապան ստիպված կլինի ցուցմունքներ տալ։ Ես այդ մասին քննիչին տեղյակ եմ պահել։ Այսքան այդ մասով, հիմա անդրադառնամ 23,000-ի ենթադրյալ կաշառքին։ Ըստ դատախազի, գլխավոր դատախազի միջնորդության վարույթը հարուցվել է նոյեմբերի 27-ին, 24 թվականի նոյեմբերի 27-ին, ինչի համար հիմք է հանդիսացել այդ 44-00-90-23 քրեական վարույթով իրականացվող այդ գործը, որտեղ էլի նորից Արամ Մկրտչյանը բան արել, Հայկ Նազարյանին տեսաերիզներ է ուղարկել, որ իբրև թե ինձ տվել է $23,000 ինչ-որ գործի համար եւ ես չեմ արել եւ $23,000 չեմ վերադարձնում։ Պատկերացնում եք, այս պահին, հիմա Արամ Մկրտչյանը դատական գործընթացի մեջ է, դատալեքսի փաստաթղթերով իմ մոտ է, հիմա 19 թվականից էլի խարդախության հոդվածներով մի քանի մարդու խաբերությամբ մի քանի մարդու փող ավերցրել եւ ինչ-որ բաներ անելով չի արել, դատական գործընթացը գնում է։ Այս 44-00-90-23 գործը 23 թվականի վերջին է հարուցվել։ Ամենայն հավանականությամբ, եթե կարող միգուցե սխալվեմ, բայց դա շատ էական չի։ Արամը ստեղ ֆիգուրանտ է, Մկրտչյան։ Ես 24 թվականի հունվարի 3-ին Արաբկիրի ոստիկանություն ներկայացնում հաղորդում, որը ուղարկվում է այս $23,000 բանի մասին, որը ուղարկվում է քննչական կոմիտե, այս երկու իրողությունների համադրությամբ նույնիսկ որ դատա գնում այդ մարդու հետ կապված, եւ մատել ուրիշ գործ է հարուցվում, իմ բանս հաղորդումս վարույթ չեն ընդունում։ Դե չընդունեցին, ես գտա որ բանը չեն ընդունում, որովհետեւ բանը հիմարություն է, էլի հիշում եք ասում աղազան հովիկին $23,000 փող է տվել։ Հիմա նայեք։ Ուրեմն 23, երբ որ մի պահ եկավ,
իմ եւ Արամի հարաբերությունները վատացան, Արամը 47-48 տարեկանում ամուսնացավ, ես դեռ իր վստահականության քավորը, եւ դες նորմալ հարաբերությունների մեջ էինք։ Այդ ընթացքում ես որ հիպոթեկով բնակարան էի ձեռք բերել, ինքը ինձ տարբեր մասերով $8,000 չափ գումար տվեց տունը վերանորոգելու համար պարտքով։ Զուգահեռաբար տեղի ունեցավ այդ հայտնի իմ նամակը Քախշինին իր առաջարկությամբ, ես ասեցի շատ լավ ծրագիր է, եթե կա ներդրող, որ դպրոցը քանդի, իր հաշվին դպրոց սարքի, կարող է կարելի կլինի հող տալ, որ բազմաբնակարան շենք կառուցի եւ ինչ-որ գումարներ աշխատի։ Ես դրեցի Քախշին կոմիտե, Քախշին կոմիտեից պատասխանը ստացա, այդ ընթացքում արդեն Արամի մասին ինձ որոշակի ինֆորմացիաներ եկել էր, ես զգուշացա, ասեցի Արամ ջան, հաջորդ քայլ անելու համար, ասենք քաղաքապետարան դիմում գրելու համար, կառավարություն դիմում գրելու համար, չգիտեմ, նախարարություն դիմում գրելու համար, ես պետք է ծանոթանամ այդ ներդրողներին։ Երկու օր հետո ինքը ասավ, այդ ներդրողները, որոնք կային, բան են արել, մի քիչ ձգձգվեց, փոշմանել են, ուրիշ ներդրողներ կան, ասեմ ես ոչ մեկին չեմ ճանաչում, մի տարբերություն չկա, ես պետք է ծանոթանամ այդ ներդրողներին։ Պայմանավորվեցինք, գնացինք Ազնավուր սրճարան, տեսա մի հատ Արսեն անունով տղայի, որի հետ ծանոթացել էի 4 ամիս առաջ, էլի Արամն էր ծանոթացել։ Հետո եկավ այդ Արսենի ընկերը, խոսակցության մեջ հասկացա, որ իրանք իբրև պետք է այդ բանը կառուցեն։ Ես արդեն հետո Արամը եկավ։ Ես իրենց ասեցի դուք, որպեսզի այդ ծրագիրը, ասենք, հնարավոր լինի անել, դուք պետք է ցույց տաք ձեր հաշվին 2 միլիարդ դրամ գումար կամ գույքային ապահովություն։ Հակառակ դեպքում դուք ո՞նց եք անելու։ Եթե ես այդքան հիմարել եմ, որ այդպեսի բանով գրեմ, այդ ծրագրով գրեմ կառավարություն կամ գրեմ քաղաքապետարան, քաղաքապետարանում հիմար չեն իր որ ծրագիրը հաստատել։ Դուք ով եք, ինչ եք ներկայացնում ձեզնից։ Ասիկը կապլավանը փորեք, գումարները վերցնեք շենք չսարկած ու թռնեք։ Ես ասեցի, որ չկա այդպիսի բան։ Դրանից հետո Արամը այն որ գիշատիչի ձեռքից խլում ես իր զոհը կամ չգիտեմ որսը, այդ ձևով իմ հետ խոսած, որ միջև այդ պարոն Աղազարյանն է հարգալից բան խոսած, աչքերը դու ասում ես զրկեցին ինձ 40 միլիոն դրամից։ Մի ուրիշ դրվագով էլ միշտ տղայիս համար բնակարան էի ման գալիս որ գրվենք, ինքը ասեց, որ ես ծանոթ ունեմ կառուցապատող։ Այդ ակեքը լավ գներով կտա։ Գնացինք, Դավիթ Հաշիմն էր, թանկերը չհամաձայնվեցինք։ Ես չհամաձայնվեցի։ Հետո այդ կառուցապատողի հետ ես հանդիպեցի Երևանի ավականությունների հետ կապված դրամահավաքի ժամանակ հանդիպեցի, ինքը ինձ հարց տվեց, պարոն Աղազարյան, Արամը ձեզ փող տվել է։ Զարմացա հարցից, ասեցի հա, ինչքան, ասեցի $8,000 չափ մոտավորապես։ Բանը բնակարանի վերանորոգման համար, պիտի միջև աշուն վերադարձնեմ, ասեմ խի, ասում է $25,000 ես իրան տվել եմ, ինչ-որ պարտքով, թե ինչով, ինք ասում է տվել եմ ձեզ, տվել Աղազարյանը ու չի կարող վերադարձնի։ Իր այդ խոսացի Արամի հետ, ասեցի ես ինչ ասում, ասում է բան չկա, ես սուտ ասում, ճիշտ է ես իրան պարտք եմ, բայց ես չեմ ասել, որ տվել եմ ձեզ։ Վերջը, այս կոմենքում, հիմա ոնց ես այդ մարդու փողը վերադարձնելու, ասավ մի երկամսում կվերադարձնեմ, ասեցի ես խնդրեմ, որ ինքը երկամից սպասի, բայց եթե դու չվերադարձնեցիր, ես $8,000 որ քեզ պարտք եմ, տալու եմ իրան։ Պայմանավորվեցի տվել մարդու հետ, եւ այդպես էլ եկավ, ինքը չվերադարձրեց եւ փաստաթղթավորված ես այդ $8,000 վերադարձրել եմ, տվել եմ այդ մարդուն, մեր մոտ գրանցված է։ Հիմա շատ մանրամասն չի լինում ներկայացնել այդ ամեն ինչը, բայց բոլոր դեպքերում, երբ որ մի տարի 23 թվականի վերջին Գոհարանուրով մեկը շրջանառության մեջ դրեց, որ $23,000 ինձ գումար ա տվել, ինքը զանգել էր մեր քաղաքացիական պայմանագրի անդամներից մեկին Հայկ Նազարյանին, Հայկ Նազարյանը զանգել էր ՊՎԾ-ի աշխատակիցներից մեկին Արման Սմբատյանին, Արման Սմբատյանը զանգեց ինձ, ասեց պարոն Աղազարյան, այդպիսի հարց կա, ինչի մասն է խոսքը, ես ասեցի 2 ժամ ընթացքում խնդրում եմ կազմակերպել հանդիպում Գոհարի եւ Հայկի հետ։ Եթե չկազմակերպես հանդիպում, ես գնում եմ ԱԱՑ, չկազմակերպես հանդիպում, ես գնացի ԱԱՑ, ԱԱՑ հաղորդում, ԱԱՑ-ի հետ խոսացի, ԱԱՑ-ն որոշակի ուսումնասիրություններից հետո ասեց, որ ես դիմեմ ոստիկանություն, դիմեցի, արդեն ասեցի, որ վարույթ չընդունվեց։ Այդ ձևով այդ ամեն ինչ եղել, հիմա այդ գործի նյութերը վերցված է եւ դրված է
այս ամեն ինչի հիմքում։ Հիմա այստեղ հարցեր են առաջանում, թե ինչու։ Նախ ես հարգելի գործընկերներ, ես հիմա այս գործի շրջանակներում Եմ աշխանով արժանահավատ կլինիմ ասածը, աշխանով արժանահավատ չլինիմ ասածը, բայց ես այն համոզման եմ գալիս, որ մենք որ պայքարում ենք քրեական ենթամշակույթի դեմ եւ այդքան լուրջ օրենքներ ենք ընդունում եւ անընդհատ պայքարում է դատախազությունը համապատասխան իրավական մարմինները մենակ այս իմ գործի շրջանակներում մենք հսկայական վնաս ենք հասցրել քրեական ենթամշակույթի դեմ պայքարում, որովհետեւ մարդիկ դիմում են, ասում են Արամ Մկրտչյանը մեզ խաբերության փող է վերցրել, մի քանի մարդ է, մի հոգի չէ։ Արամ Մկրտչյանը մի տարի առաջ փետրվարի 15-ին հանգիստ լքում է Հայաստանի Հանրապետությունը, հաջորդ անգամ այդ մարդիկ, այդ մարդկաստանոթները, բարեկամները, ընկերները չեն դիմի արդարադատության մարմիններին, չեն դիմի իրավապահ մարմիններին, գտնում են իրենց թաղի հեղինակություններին եւ իրենց հարցերը կփորձեն ձևով լուծել։ Հիմա մի հետաքրքիր հանգամանք էլ ասեմ եւ անցնեմ մի քիչ քաղաքական ժամանակը սուղա իմ քաղաքացիական պայմանագիր գործընկերներից երկու հոգի իմ համար դժվար պահի ես իրացից գումար եմ խնդրել եւ իրանք ինձ օգնել են ոչ 100,000 դրամ շնորհակալ եմ ամեն լուման ծախսեն իրանք ընտանիքի բարօրության վրա հիմա վաղը չեմ ուզում իրանք կանեն ասել դի կաշառք եք տվել հովիկին աղազարյան չի դե չէ դες բան քաղաքական ճնշում է արդյոք այս ամեն ինչը իմ նկատմամբ թե ոչ այո քաղաքական ճնշում է որովհետեւ Պարզ հաստարակ գործը հարուցվել է նոյեմբերի 27-ին, այդ մի գործը, որը հաջորդել է հայտնի դեպքերին։ Ինչպես նաև այն հանգամանքը, որ իմ հաղորդման հիման վրա չի հարուցել վարույթ, հիմա այդ նույն գործը հետել է ջրի ելես։ Մի տարբերությամբ, որ այնտեղ գոհարն ասում է, որ ինքն է տվել, հիմա գոհարն ասում է իր ընկերու եղբայրն է տվել։ Եվ նաև ճշմարտ միջոցը գործից մաս անջատելը, որովհետև այդ դեպքում ես ոսոթե կորցնում եմ ինձ իմ պաշտպանվելու հնարավորությունը։ Ես միգուցե իրավաբան չեմ, միգուցե սխալվում եմ, բայց այդուհանդերձ։ Հիմա ինչու այս ամեն ինչը եղավ։ Իմ ընկերների քաղաքացիների լրագրողների շրջանակներում երկու հարց է շրջանառվում։ Առաջինը, պարոն Աղազարյան, ինչու առաջ չէիք քննադատում Նիկոլ Փաշինյանին, իսկ հայտնի դեպքերից հետո սկսեցիք քննադատել։ Եվ երկրորդ հարցը, ինչու այդպես ստացվեց, ինչու վարչապետը ձեր հանդեպ այդպես տրամադրվեց։ Եվ ես պարտավոր եմ այդ հարցերին պատասխանել։ Ես միշտ էլ այն հարթակներում, որտեղ կարելի էր, ես իմ քննադատությունը ներկայացրել եմ, շատերը շատ լավ գիտեն, բայց թիմային տրամաբանությունից ելնելով, ես դրանք չեմ հրապարակայնացրել։ Բայց որպեսզի մեկապարանոց չլինեմ, որոշ բաներ ներողություն եմ խնդրում, պետք է հիշեցնեմ։ Երբ որ պարոն վարչապետը երկդաշինքի խմբակցության ղեկավարն էր, այդ ժամանակ նախագահի ընտրության հարցեր եւ երկխմբակցությունը առաջարկել էր նախագահի թեկնածու Արտակ Զենալյանին, ես վարչության անդամ եմ եւ հարց բարձրացրեցի պարոն Փաշինյանին անվստահություն հայտնելու հետ կապված, որպես խմբակցության ղեկավարի, որովհետեւ այդ կարևորագույն հարցը քաղաքական հնչողություն ունեցող ինքը չէր բերել վարչություն քննարկելու։ Հաջորդը Հայկ Մարությանի ընտրության ժամանակ, երբ որ վարչությունը թեկնածու առաջադրվեց Հայկ Մարությանի, միակն եմ եղել, որ դեմ եմ խոսացել։ Ճիշտ է, դեմ քվեարկել են շատերը, բայց միակն եմ եղել, որ դեմ եմ խոսացել։ Հետո մի տարի առաջ փետրվարի սկզբներին բոլորը երևի հիշում եք մի հատ հայտնի դեպք մանկահասակ երեխաների մայրիկին կալանավորելու հետ կապված։ Ես այդ հարցը բարձրացրեցի եւ մենք բոլորս միամուռ դիմեցինք խափանման միջոցը փոխելու։ Իհարկե Քարամյանը չհարգեց, բայց Տիկին դատախազը հարգեց կարծեմ մեր միջնորդությունը եւ դա տեղի ունեցավ։ Հաջորդը Էլի մի տարի առաջ մոտավորապես վարչապետը եկավ եւ մեր խմբակցության հետ միասին քննարկման ժամանակ Եվրոմիություն հայտ ներկայացնելու հետ կապված քննարկում եղավ։ Միայն ես դեմ խոսացի, բայց մի շաբաթ հետո ավելի ընդլայնված մեր քննարկման ժամանակ եւ կառավարության անդամները եւ վարչություն գրեթե բոլորներ դեմ խոսացին, բայց
Տեսեք, այսօր արդեն մենք երկու դասեցման այդ օրենքը ընդունեցինք, այսինքն վարչապետը թիմին շրջանցեց եւ այդ ձևով լուծեց հարցերը։ Այս ամեն ինչը խաղաղության պայմանագրի հետ կապված ես տարբեր տեսակետներ եմ հայտնել, այս ամեն ինչը վարչապետին թվացել է, թե ես խանգարում եմ պետական կարևորագույն նշանակություն ունեցող հարցերի ընդունման իմ համեստ կերպարով որոշակի Ամփոփեք խնդրում։ այո, ամփոփում եմ, որոշակի անհարմարություններ կարող եմ առաջացնել եւ հետեւաբար ինքը դիմեց Նա ճանապարհով ինձ մեկուսացնելու, ինձ քաղաքականությունից հեռացնելու, եթե այդ գինը եւ խաղաղության պայմանագիրը եւ խաղաղության պայմանագրի հետ կապված հետագա ամեն ինչը կլինի մեր պետության համար օգտակար, ապա ոչինչ, դες գինը վճարեմ, շնորհակալություն։